լարուսյան ու խոնարհում ยุโรպեից հետո գնհատանքի խոսքեր 44 օրյա պատերազմի անմահ հերոսներին ամեն մի սանտիմետրի համար բանակը եւ կամավորականները կրվել են ամեն մի սանտիմետրի համար դրա համար փառք ու պատի մեր հերոսներին արցախի դեմ պատերազմում եր ոչ միայն ադրբեջանը հաստատված տվյալով միայն 7000 վարձկանահաբեկի չի մասնակցել պատերազմին Տարբերությունը շատ մեծ էր։ Այն պարագայ, մեր Ադրբեջանի նոկտոմբերին Թուրքիան, Պակիստանը, Իսրայելը եւ Պատերազմի օրերին տասնյակ ամեն օր տասնյակ հինգնաթերներ էին իջնում Ադրբեջանի օտանավակայանում ժամանակակի զեն զինամթերք ներկրելով։ Իսկ մենք ինչ ունեինք։ Արդե մի քանի ամիս առաջ պատերազմից շրջափակված վիճակ։ Իսկ մենք մենակ էինք։ Նորից եմ կրկնում մենակ էինք։ Պատերազմից հետո Արցախի անվտանգության երաշխավորը դարձել են ռուս խաղաղապահները։ Իրավիճակը փոխվել է, սակայն հակամարտության կառխավորման դրամաբանություն ու ձևաչափը անփոփոխ է։ Բանակցային գործընթացը շարունակվում է։ Բանակցային գործընթացի օրակարգում որևէ փոփոխություն չկա։ Մինսկի խմբի ազգերի ինքնորոշման իրավունքը որպես բազային կետ ուղղություն մնում է, եւ մեր պայքարը լինելու է դրա շրջանակներում։ Ինքնորոշման իրավունքի համար պայքարին ավելացել է նաև պայքարը տարածքային ամբողջականության համար։ Մեր օրակարգը խաղացան օրակարգը պետք է աժանապատիվ խաղացան օրակարգ լինի։ Տարածքային ամբողջականության վերաբերյալ շարունակելով ենք բանակցային գործընթաց խաղաղ պայքար։ Դա կարող է դեպել տասնամյակներ ըստ Արայք Հարությունյանի, այդ ընթացքում պետք է պահպանել Արցախի ժողովրդագերական դիմագիծը։ Արցախում սկսված բնակարանացինության նպատակը տեղահանված արցախցիներին բնակարանով ապահովելն է, ոչ միայն քտրի վերշնական կառխավորումը։ Բնակարանացինությունը զուգահեռ իրականացվեն սոցիալ-տոնտեսական խոշոր նախագծեր ոչ միայն տեղահանվածների, այլև Արցախի բոլոր բնակիչների համար։ Նորերհովսեփյան, Տիգրան Պետրոսյան, Արսեն Եսայան, Ժամովրատվական